Ամենացածր վստահությունը վայելող ինստիտուտը դատական իշխանությունն է Հայաստանի Հանրապետությունում։ Նույնիսկ կուսակցությունների ինստիտուտից ցածր է դատական իշխանության հեղինակությունը եւ հայաստանցիների ընդամենը 66%-ն է, այսինքն 15 հայաստանցուց մեկն է, որ ամբողջությամբ վստահում է դատական համակարգին։ Ըստ էության հայաստանցիների 35%-ը ընդհանրապես չեն վստահում դատական համակարգին եւ վստահողներ, չվստահողներ հարաբերակցությամբ դատական համակարգը ամենավատ տեղում է ինստիտուտների շրջանում։ Սա շատ տխուր արձանագրում է, որովհետեւ ժողովրդավարական երկրներում, խորքային ժողովրդավարություն ունեցող երկրներում դատական համակարգը ավանդաբար ամենաբարձր վստահություն վայելող ճյուղերից մեկն է, հա։ Դա այն ճյուղն է, որը նաև վերահսկում է իշխանության մյուս ճյուղերին եւ այդ վերահսկողությամբ սահմաններում օգտվում է հանրային վստահությունից։ Ընդ որում, եթե փորձենք նայենք բացված քը, ապա կտեսնենք, որ առավել բարձր կրթվածություն ունեցող մարդիկ Հայաստանում առավել քիչ են վստահում դատական համակարգին։ Այսինքն մենք հստակ տեսնում ենք, որ որքան բարձր է ուրեմն կրթվածությունը, ինչքան, այսինքն տարական կրթության մարդիկ ավելի շատ են հակված վստահել դատական համակարգին, քան բարձրագույն կրթության միջնակարգ կրթության մարդիկ, քան բարձրագույն կրթության մարդիկ։ Ամենաքիչը դատական համակարգին վստահում են հայաստանցիների շրջանում գիտական աստիճան ունեցող քաղաքացիները։ Այսինքն մենք նույնիսկ չենք էլ կարող ասել, որ այդ դատական համակարգը, քանի որ դատարանները կայացնում են վճիռներ, որոնք միշտ կողմերից ինչ-որ մեկի շահերին դեմ են գնում և բնականաբար կան դրանից դժգոհողներ։ Բայց նույնիսկ հասարակության կրթված հատվածը, որը շատ լավ հասկանում է այս ամենը, էլ ավելի շատ չի վստահում դատական համակարգին։ Սա շատ տխուր արձանագրում է, որ պետք է անենք։